ԱՄՆ փոխնախագահ Ջեյ.Դի Վենսի օրեր առաջ Բուդապեշտ կատարած այցը վերահաստատեց Դոնալդ Թրամփի և Վիկտոր Օրբանի սերտ դաշինքը։ Հունգարա-ամերիկյան բարեկամությանը նվիրված միջոցառման ժամանակ Վենսը կապվել էր Թրամփի հետ, ով հայտարարել էր, որ ամբողջությամբ Օրբանի հետ է։ I'm not here to ask half President Trump. Սպիտակ տունը Հունգարիան դիտարկում է որպես աջակողմյան գաղափարախոսության եվրոպական կենտրոն, որը պայքարում է ներգաղթի և լիբերալ արժեքների դեմ։ Այդ դաշինքը կանգնած է լուրջ փորձության առաջ։ Կիրակի կայանալիք խորհրդարանական ընտրություններում Օրբանի Ֆիդես կուսակցությունը, հարցումների համաձայն, զիջում է ընդդիմադիր Տիսա կուսակցությանը։ Ընդդիմության առաջնորդ Պետեր Մադյարը քննադատել է Օրբանին ցուցաբերվող Վաշինգտոնի աջակցությունը, շեշտելով, որ Հունգարիայի ճակատագիրը պետք է որոշվի երկրի ներսում, այլ ոչ թե արտաքին ուժերի միջամտությամբ։ Háborúpárti országok már létre. Փորձագետները նշել են, որ Օրբանի հնարավոր պարտությունը կարող է հոգեբանական մեծ հարված լինել միջազգային աջակողմյան շարժման համար։ Դա կլինի նաև Թրամփի և Ռուսաստանի քաղաքական ձախողումը, քանի որ երկու կողմերն էլ բացահայտ սատարում են Օրբանին։